Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված աչակողմյան ռեկային տեղաբաշխման տրանսպորտային միջոցների ներմուծումն արգելելու մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 112 դեմ 0 ձեռնպահ 0 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված հանրային ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 113 դեմ 0 ձեռնպահ 0 որոշումն ընդունվել է։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ հիշեցնել, որ դուք ունեք 3 ժամ գրավոր առաջարկներ ներկայացնելու և ապա գլխադասային հանձնաժողովները կունենան ևս 3-ական ժամ այդ առաջարկների վերաբերյալ եզրակացություն տալու։ Այսօրվա նիստը ավարտված է, կհանդիպենք վաղն առավոտյան։ Շնորհակալություն։